Arizona-ն շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետի մամուլի ծառայությունը տեղեկացնում է, որ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման արդիական հարցեր 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի երակողմ հայտարարություններում ամրագրված պայմանավորվածությունների իրականացման համատեքստում, ինչպես նաև հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել շարունակել հետագա շփումները տարբեր մակարդակներում։ Ֆրանսիայի պաշտպանության նախարարը հայտարարել է Աֆղանստանից տարհանման առաքելության ավարտի մասին։ Նրա խոսքով օպերացիան, որը սկսվել էր օգոստոսի 15-ին, հանրապետության նախագահի հանձնարարականով ավարտվել է 3 երեկոյան։ Երկու շաբաթից քիչ ժամանակահատվածում ֆրանսիացի զինվորականները տարհանել են մոտ 3000 մարդու, այդ թվում ավելի քան 2600 աֆղանցու, որոնց ընդունել է Ֆրանսիան։ Կաբուլը լքել են նաև ֆրանսիացի բոլոր դիվանագետները և զինվորականները։ Ավելի վաղ Աֆղանստանից տարհանման առաքելության ավարտի մասին հայտնել էին իսպանիան, գերմանիան, բելգիան, շվեդիան, հունգարիան, դանիան, նիդերլանդները, կանադան։ Ընդհանուր առմամբ Աֆղանստանից տարհանվել է ավելի քան 105000 մարդ։ Ամերիկյան հետախուզությունը հրապարակել է COVID-19-ի ծագման վերաբերյալ իր զեկույցի հիմնական եզրակացությունները։ Միացյալ Նահանգների հետախուզական ծառայությունները չեն կարողացել պարզել կորոնավիրուսի առաջացման ճշգրիտ պատճառները, սակայն նշել են, որ այն մշակված չէ որպես կենսաբանական զենք։ Մայիսի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հանձնարարել էր հետախուզությանը ստուգել COVID-19-ի տարածման բոլոր տարբերակները, ներառյալ կենդանուց մարդուն վիրուսի բնական փոխանցման մուտացիաները և լաբորատորիայից վիրուսի արտահոսքի մասին ենթադրությունները։ Հետախուզության աշխատակիցները, սակայն, չեն եկել ընդհանուր հայտարարի։ Երեք Հայաստանում կատարվել է 6995 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 692 նոր դեպք։ Ունենք 370 առողջացած, 16 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդության պայսպահին փաստացի բուժում է ստանում 9026 պացիենտ։ Պետական եկամուտների կոմիտեի դիտակետում է հայտնվել վառելիքի մարածախ առևտրի ոլորտը։ Խոսքը վերաբերում է մասնավորապես բենզինի, հեղուկ գազի, սեղմված գազի, դիզելային վառելիքի մանրածախ առևտրով զբաղվողների գործունեությանը։ Մանրամասները պեկ լրատվականի պատրաստած տեսանյութում։ Պետական եկամուտների կոմիտեի հարկոճարողների ընթացիկ հսկողության հարկային տեսչություն վարչության դիտակետում է հայտնվել վառելիքի մանրածախ առևտրի ոլորտը։ Խոսքը վերաբերում է մասնավորապես բենզինի, հեղուկ գազի, սեղմած գազի և դիզելային վառելիքի մանրածախ առևտրով զբաղվողների գործունեությանը։ Ոլորտը դեռևս համարվում է ռիսկային, իրացման շրջանառությունների թերհայտարարագրման տեսանկյունից, որն իրականացվում է հիմնականում ՀԴՄ կտրոնների չտրամադրման եղանակով։ Վառելիքի մանրածախ առևտրի ոլորտում վարչության կողմից անընդհատ իրականացվում են հսկողական աշխատանքներ, իրականացվում են նաև լայնածավալ միջոցառումներ, որոնց թիրախում հայտնվում են Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում գործող լցակայանները, և որոնց արդյունքներով բազմաթիվ են ՀԴՄ կիրառմականների խախտման դեպքերը և պատասխանատվության միջոցների կիրառումները։ Շատ հաճախ բենզալցման կամ գազալցման կայաններում աշխատակիցները վարորդներին հարցնում են. արդյոք անհրաժեշտ է ՀԴՄ կտրոն տպել, թե ոչ։ Կտրոնը հիմնականում տպվում է քաղաքացու պահանջի դեպքում։ Լցակայաններում, սակայն, արդարանում են, թե կտրոնները միշտ տպում են, բայց քանի որ ՀԴՄ սարքերը հիմնականում տեղադրված են փակ տարածքում, քաղաքացիները հնարավորություն չունեն համոզվելու, որ կտրոնը տպվեց։ Այսպես, վերջին 6 օրերի ընթացքում բենզալցման և գազալցման կայաններում հարկային մարմնի ստուգման արդյունքում հայտնաբերվել է ՀԴՄ շահագործման կանոնների խախտման 65 դեպք։ Իսկ ՊԵԿ հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից միայն վերջին 6 օրերի ընթացքում ձեռնարկված միջոցառումների շրջանակում հետազոտվել են 335 տրանսպորտային միջոցներ և դրանց ուղեկցող փաստաթղթեր։ Արդյունքում արձանագրվել են այդ ընկերությունների կողմից առանց ուղեկցող փաստաթղթերի շուրջ 46 միլիոն դրամի վառելենյութի մատակարարման և տեղափոխության դեպքեր։ Ի դեպ, օպերատիվ հետախուզական այդ միջոցառումները ձեռնարկվել են վառելենյութի շուկայի շուրջ 77% մասնաբաժին ունեցող խոշոր ընկերությունների նկատմամբ։ Հարկ վճարողի, օրինական դաշտում աշխատելու հարցում միանշանակ կարևոր է քաղաքացիների հետևողականությունը։ Վարորդներին հորդորվում է կոտրել կարծրատիպը, լիցքավորելուց հետո պարտադիր պահանջել ՀԴՄ կտրոնը։ Այո, պահանջում ենք ՀԴՄ կտրոնը ցանկացած տեղ, կլինի գազի զապրավկա, կլինի խանութ, անպայման առանց ՀԴՄ կտրոնի չի լինի։ Ես միշտ ՀԴՄ կտրոն պահանջում եմ և միշտ տրամադրվում է ՀԴՄ կտրոնը։ Պետական եկամուտների կոմիտեն վառելիքի մանրածախ առևտրի և վառելանյութի մանրամեծածախ վաճառքով զբաղվող տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է դրսևորել օրինապահ վարկագիծ և բոլոր վաճառքները ձևակերպել հարկային օրենսգրքով սահմանված ուղեկցող փաստաթղթերով,
հարկային հաշիվ, տեղափոխման փաստաթուղթ, ՀԴՄ կտրոն եւ այլն։ Կոմիտեն ամենօրյա հսկողական աշխատանքներով հետևողական է լինելու, որպեսզի տնտեսվարողները պետության հանդեպ իրենց պարտքը լիարժեք կատարեն։ Եվս մեկ լուր հարկային ոլորտից Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեն հայտնում է, որ ՊԵԿ զարգացման եւ վարչարարության բարելավման ռազմավարական ծրագրով նախատեսվում է ստեղծել իպոթեկային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների գումարների վերադարձի էլեկտրոնային հարթակ։ Մինչ դրա գործարկումը հիպոթեկային վարկի տոկոսների վերադարձը պատշաճ եւ սահմանված ժամկետներում իրականացնելու նպատակով ՊԵԿ նախագահի հանձնարարությամբ հաշվի առնելով շահառուների թվականակի աննախադեպ աճը վերանայվել են գործող ընթացակարգերը։ Այն վարկի տոկոսագումարների վերադարձը առավել արդյունավետ եւ սահմանված ժամկետում իրականացնելու նպատակով հաշվի առնելով շահառուների թվականակի աննախադեպ աճը պետական եկամուտների կոմիտեի նախագահի հանձնարարությամբ վերանայվել է ներկայիս գործող ընթացակարգերը։ Արդյունքում որոշում է կայացվել, որ հոկտեմբերի 1-ից հետո շահառուների կողմից ներկայացվող դիմումները կընդունվեն, կուսումնասիրվեն եւ գումարների վերադարձը կիրականացվեն կենտրոնացված կարգով մեկ ստորաբաժանման կողմից, այսինքն հարկաճառուներ սպասարկման վարչության կողմից։ Միաժամանակ հորդորում եմ եւ խնդրում եմ մեր շահառուներին, որպեսզի դիմումները եւ տեղեկանքները ներկայացնեն բացառապես այն դեպքում, երբ իրենց գործատուները ներկայացրել են եկամտային հարկի հաշվարկները եւ վճարել են։ Հակառակ պարագայում ստացվում է, որ եւ շահառուն է ստիպված լինում մի քանի անգամ դիմումները ներկայացնել, քանի որ ուտաշխատանքային օրվա ընթացքում, եթե գործատուն չի ներկայացրել կամ չի վճարել, ապա ՊԵԿ աշխատակիցը մերժում է դիմումները եւ շահառուն ստիպված է լինում նշված դիմումները մի քանի անգամ ներկայացնել, քանի դեռ գործատուն չի ներկայացրել։ Մենք նախատեսում ենք նշված համակարգը գործարկել արդեն 2022 թվականի հունվարի 1-ից եւ 21 թվականի 4-րդ ԵՌՄՍԿ-ի արդյունքներով արդեն մեր շահառուները հնարավորություն կունենան եկամտային հարկի վերադարձը ստանալ այդ էլեկտրոնային համակարգի միջոցով։ Ինչ գործընթացի միջով է անցնելու շահառուն, որպեսզի օգտվի եկամտային հարկի վերադարձից, ապա ընդամենը առաջին անգամ անհրաժեշտություն ունի փաստաթղթերի փաթեթը ներկայացնելու պետական եկամուտների կոմիտե եւ բավարարվել դեպքում արդեն ունենա իր համապատասխան մուտքանունն ու գաղտնաբառը։ Եվ դրանից հետո արդեն ամեն ԵՌՄՍԿ-ի համար գեներացնելու էլեկտրոնային դիումները։ Բացի այդ, եւս մեկ գործողություն, որը պայմանավորված է նշված տեղեկությունը առևտրային բանկերից ՊԵԿ փոխանցելու հետ, դա իր համաձայնությունն է բանկերին։ Այսինքն, եթե առաջին անգամ ինքը ստացավ հնարավորությունը, հայտը բավարարվեց, որ ինքը կարող է օգտվել եկամտային հարկից, ասում է, որ ինքը առևտրային բանկում տա իր համաձայնությունը այդ տեղեկատվությունը պետական եկամուտների կոմիտե փոխանցելու համար։ Դրանից հետո այլևս հաջորդող 15-20 տարիներին ամբողջ հիպոթեկային վարկի պայմանագրի գործողության ժամանակահատվածում շահառուն անհրաժեշտություն չունի այցելելու հարկային մարմին, առևտրային բանկ կամ որևիցե միտեղ եկամտային հարկի վերադարձը կազմակերպելու համար գործընթացի։ 3 տասնամյակից ավելի արթիկի հեղատարները ամբողջությամբ լցված էին նախկին քարհանքի թափոններով, որոնք 2016 թվականին տեղի ունեցած ուժեղ ջրհեղեղի հետևանքով ջրի հետ հոսեցին դեպի քաղաք։ Պետական միջոցներով, բայց անավարտ եւ մասնակի աշխատանքներ էին կատարվել, հետևանքները լիարժեք վերացված չէին։ Այժմ այդ խնդիրը լիարժեք լուծված կարելի է համարել։ Երկու հեղեղատարներն իրար միացնող արթիկ գետի վերին բև կոչվող հատվածն է։ Երկու հեղեղատարների միացման հատվածն այս տեղանքում է։ Այստեղ ժամանակին կամուրջ է կառուցվել, որի տակով են հոսել սելավաջրերը։ Քարհանքի թափոնները կամուրջի երկու կողմերը խցանել էին ու ջուրը գնալու տեղ չուներ։ Շինարարը կամուրջի խցանված հատվածները մաքրել է, նշում է, ամենաաշխատատար ու ժամանակատար գործն էր։ Ոչ միայն կամուրջը, ոչ միայն էս գալերյան, ոչ թե փագեր, այլ լրիվ փագեր, որ նկարներով ցույց տակ գերեվա։ Մոտ երկու շաբաթ մուլտի տեխնիկան է աշխատել, մարդիկ են աշխատել, մաքրել ենք, դեռ մաքուր է, ջուր ազատ, մի կաստ։ Ինձ գտա, որ ստեղ վտանգ կա, ոչ մի պատ չկա։ Արտիկի երկու հեղեղատարներում քարհանքի հսկայական թափոնները հատուկ տեխնիկայի միջոցով մանրացվել ու հեռացվել են։ Հիմա երկու ձորերում թափոնների մնացորդ գրեթե չկան։
Մաքրման աշխատանքներից հետո շինարարն անցել է հեղեղատարներում պաշտպանիչ պատնեշների կառուցմանը, որոնք ըստ նախագծի պետք է լինեին բետոնյա, բայց նախագծային փոփոխություն է կատարվել։ Հեղեղատարների կրկնակի ուսումնասիրություն է կատարվել, որոշվել է ոչ թե բետոնյա, այլ մետաղական ցանցերի մեջ արթիկ տուֆի շարվածքներով գաբիոններ կառուցել։ Նախատեսված էր այստեղ բետոնային այդ աշխատանք, դամբա պետք է կառուցվի, քանի որ հիմքը ըստ եգաբանների կդան որ հիմքը այն ամրությունը չունի բետոնային աշխատանք կատարվի, փոխեցին նախագծի փոփոխություն կատարվավ, կատարեցին գաբիոնների շարք։ Երկու կողմից պետք է գաբիոնային շարք անի։ Եկ էսը պատրաստ է։ Տարբեր փոփոխություններ կարող են լինել նախագծային, դրանք կախված են ինժեներական լուծումների հետ, որոնք որ մեր մասնագետները, նախագծանախաշվային աշխատանքներ կատարողները եւ շինարարության տեխնիկական հսկողների խորհրդով ավելի էֆեկտիվ ինժեներական լուծումներ են առաջարկում։ Գաբիոնները պատնեշ են ծառայելու, այսինքն երբ նորից քարոթափումներ լինեն, դրանք հեղեղատարներում չեն հայտնվի։ Բացի դրանից գաբիոնային պատնեշները նաև ցելաֆաջրերի կառավարման գործառույթ ունեն, նպաստում են, որ ջուրը դանդաղ հոսքով հասնի արթիկ։ 2016-ին վիճակը ճիշտ հակառակն էր, ջրի ուժը հոսքը իր հետ քարհանքերի թափոնները քաղաքացրեց ու մեծ վնասներ պատճառեց։ Շոշերով մեկ կեստար, մարդիկ չիտեին, ուրեր տային, ինչը իրանց անասումները պերգեին կամ իրանց վարելիքներ են սացախ, ճույք չէ տարել էր։ Սիկ մեզ բանոր սարկազը արտիկի համար սարկենքոր մյուս անգամ էրսպես բան չկատարվի, չելնի ջուրը չվենասը քաղաքի։ Ագրանատես եղել եմ այդ ճեղին, էստեղ եմ եղել արտիկ մեղել, տեսել եմ ինչ ավերածություններ եղել, այս աշխատանքը օգտակար աշխատանք է իմ կարծիքով, որովհետև ճարեղեղներից ինչ-որ չապով կոգնի արդիկ քաղաքին։ Բնապապանական ծրագիրը մեկ այլ բաղադրիչ է լունի, նույն տարածքում նախատեսված է անտարծածկույտ ստեղծել։ Տարածքն ընտրել են հողաշեշտը հաշտեցրել ու հաշվարկներ կատարել, թե ինչքան տարածքում ու քանի ծառ է տնկվելու։ Արդիկ քաղաքում հիմնվում է 30 հեկտար անտառայքի և 10 հեկտար հանգստի գոտի է ստեղծվում, որտեղ ավելի քան 24,000 ծառաթփատեսակներ են տնկվելու և վստահ եմ, որ կունենան գեղեցիկ հանգստի գոտի և անտառներ։ Նույն ծրագրով արտիկի տարածաշրջանի եւս 3 գյուղերում վարտակարում, հարիճում ու նահապետավանում է անտառային ծածկույթ հիմնվելու։ Նոր անտառները բնակլիմայական պայմանների փոփոխության ու մասնավորապես գյուղերը քամիներից պաշտպանելու նպատակ ունեն։ Վարտակարում ծառատունքն արդեն կատարված է։ Մյուս 2 գյուղերում եւ արտիկում անտառային շեշտի հիմնման աշխատանքները կկատարվեն հաջորդ տարի։ Էլիզա Ֆրանգլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այսքանն այս ժամին կհանդիպենք ժամը 18-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։